Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին այսօր ելույթ է ունեցել առաջարկությունով, որպիսի վրացական ամանորյա Չիչիլակի եղևնույն և Կալանդե միջոցառմանը ստանան մշակութային ժառանգության կոչում։ Ինչպես գիտենք, Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին 5 նոր տարին տոնել է Գուրիայում, այնտեղ անցկացվեց ժողովրդական ավանդական տոնակատարությունը Կալանդա 2020-ը։ Վերջինս ավանդույթ դարձած տոնը այն անցկացվում է Դվաբզույում մեծանուն վրաց գրականագետ քննադատ Շալվո Ռադիան անվան տուն թանգարանի Բաքու։ Մեր երկրի նախագահ խորհրդարանի խոսնակ Արչիլ Թալակվաձեի հետ միասին ներկա գտնվեց տոնին, ինչպես նաև նորավորեց բնակչությանը Կալանդոբա տոնի կապակցությամբ։ Մի փոքր Կալանդոբա տոնի մասին, ինչպես է անցկացվում այն, բաղկացած է մի շարք ծեսերից, ամեն ինչ սկսվում է նրանով, որ Բաքուն, որտեղ անցկացվում են հիմնական և գլխավոր իրադարձությունները, մտնում է մարդկանց խում։ Վերջիններս գեստավորված են ավանդական ազգային տարազներով, նրանց գալուստ խորհրդարանի նշում է MF Կլե Մարթուկին, ով առաջինը պետք է նոր տարուն հատի տան շեմը։ Եթե հավատանք ասացվածքներին, ապա հենց MF Կլեից է կախված այն, թե ինչքան ստացված և հաջողված կլինի առաջիկա տարին։ Այս միջոցառումների մեջ կա ևս մեկ կարևոր արարողություն, այն է բնակիչները իրենց ձեռքերում պահելով կաղին թափում են տան շեմի վրա, սա էլ արվում է նրա համար, որպեսզի տարին ընտանիքի համար լինի հարստության և լիության։ Հենց Բաքուն պատրաստվում է վրացական ազգային խոհանոց ազգային կերակուրները միջոցառման հյուրերը պատրաստում են ձվով և պանիրով վրացական գուրուլի գվեզելի տակ ուտեստը։ Քանի որ ձուն համարվում է հնուց ի վեր բերքատվության և ընտանեկան լիության խորհրդանիշը հենց, իսկ ուտեստից ստանում են կիսալուսնի ձև, որն էլ խորհրդանշում է ուշ։